Պարոն Սիմոնյան, երեք Նիկոլ Փաշինյանը նաև հայտարարություն արեց, որ խմբակցության նիստից ինչ-որ ձայնագրություն է եղել, որը տրամադրվել է այլ ուժի։ Ձեր կարծիքով ո՞ւմ նկատին էր։ Ես չեմ ուզում դա մեկնաբանել և համարում եմ, որ այն ինչ-որ արվել է, այդ ձայնագրություն հրապարակելը, ձայնագրություն տրամադրելը, դա շատ վատ քայլ է, դա չեմ ուզում որակումներ, բայց շատ վատ բան է։ Ես ապացույց ես վստահություն չունեմ, թե ում մասին է խոսքը կամ արդյոք եղել է, ես ոչ զրուցել եմ դրա մասին վարչապետի հետ, ոչ էլ կարծում դրա մասին։ Դա հարց է, առանց մեկնաբանության, այլ հարցեր կան։ Պարոն Սիմոնյան, դուք չեք կարծում, որ ձեր իշխանությունը վերաբերում էր անվտանգային հարցերը, տապալել ընդհանրապես Հայաստանի անվտանգության համակարգը, անվտանգությունը Հայաստանի քաղաքացու, և որը ամեն պահի սպասում է, թե երբ է թուրքը այսինչ ադրբեջանցին այսինչ գյուղը վերցնում, այսինչքան առաջ գալիս, դուք չեք տապալել արդյոք այդ ոլորտը, անվտանգությունը։ Հիշում եք, պատերազմից հետո ասում էին, որ պետք է բանակցով փոխվի, և մենք չենք կարողանալ բանակցել, և անմիջապես պատերազմից հետո շատ-շատ էին խոսակցություններ այն մասին, որ նոր պատերազմը սկսվելու և այլն, բայց արդեն երկու տարի է մենք կարծում ենք միջազգային հարթակներում և բանակցային առումով բավականին մեծ առաջընթացում են, ու վերջացնեմ, միշտ է եղել այդ ծովացող, թե ձեզ թվում է մինչև 2020 թվականի այդ ծովացող պատերազմը չի եղել, գիտեք քանի զոհ է եղել, այսպես ասված այդ խաղաղ տարիներին, հա, ճակերտավոր տարեկան հրապարակեք, քանի զոհ է եղել, այդ ծովացող պատերազմը չի եղել, ծովացող պատերազմը 150-400 մետր չենք կորցրել։ Ավարտեցիք, նկատել եք, որ ես ձեր գործընկերոջ հարցին եմ պատասխանում։ Հաչեց, ավելի իրականությանը մոտ է և պետք է այլ մարդ ղեկավարի, իրենք կատարեն իրենց ընտրությունը, պարկասցո իրենք այդ ընտրության հրավունք ուրեն։ Ուրիշն էլ են հարցում։ Բա ում ասեմ։ Բայց Հայաստանի քաղաքացին դուք ասել եք, մենք գալիս ենք խաղաղության օրական, բայց խաղաղություն չեք բերել, Հայաստանի քաղաքացին ձեզ Իսկ ընդիմադիր լրատվամիջոցների, ընդիմադիր գործիչների գործը այն է, որպեսի մեզ մեղադրեն, որպեսի ասեն, որ այո, մենք մի բան ենք ասել, մի բան է ստացվել, բայց ասում կրկին գոյությունի մեկ դատավոր և այդ դատավոր և որոշողը Հայաստան ժողովրդն է, այլ հարցեր կան, շնորհակալություն։